Մարդ կարիքի մեջ կազմակերպությունը արդեն 2 ամիս է ստարտվանդի ֆինանսավորմամբ աջակցություն է ցուցաբերում Սյունիքի, Վայոզորի եւ Եղարքունիքի մարզերին։ Աջակցություն է ստացել բուժհասարակություններ, աջակցություն են ստացել վերապատրաստվածներ, ովքեր կարող են առաջին բուժօգնություն ցուցաբերել աղետի ժամանակ, աջակցություն են ստացել հղի կանայք եւ հիգիենայի պարագաներին ստացել տարբեր խոցելի խաղեր։ Հիգիենայի փաթեթի մեջ կային լվացքի փոշի, ատամի մածուկ, աման լվանալու հեղուկ, թաց հանձեռոցիկներ եւ առաջին անհրաժեշտ հիգիենայի պարագաներ։ Հղիների փաթեթում կային նորածնի հագուստ, ցամքոցներ, դարձյալ հիգիենիկ պարագաներ, իսկ առաջին բուժօգնության փաթեթներում համապատասխան այնպիսի պարագաներ, որոնցով կարող են առաջին աջակցությունը ցուցաբերել աղետի պահին դուժացին։ Խոցելի խավի համապատասխան ցուցակները համագործակցության արդյունքում ստանում էին համակապետարաններից, որտեղ ներառված էին հաշման թամության կարգ ունեցող մարդիկ, միայնակ ապրող ծերեր, պատերազմից դուժացներ,